Հարևան Իրան Իսլամական Հանրապետության նորընտիր նախագահ Սեյեդ Էբրահիմ Ռայսին ուղերձեղել վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանին։ Ուղերձում մասնավորապես նշված է. Միջազգային և տարածաշրջանային խնդիրների հարցում երկու երկրների նույնատիպ և մոտ դիրքորոշումները, որոնք ուղեկցվել են կառուցողական համագործակցությամբ, մեր հարաբերությունների կարևորության ցուցիչն են։ Ընդհանուր մարտահրավերներն անխուսափելի են դարձրել երկու երկրների փոխգործակցության խորացումը հանուն տարածաշրջանում խաղաղության ապահովման և կայունության պահպանման, ասված է ուղերձում։ Իրանի նախագահը հույս է հայտնել, որ առաջիկա ժամանակահատվածում կկարողանան սիներգիայի սկզբունքով ազդեցիկ քայլեր իրականացնել տարբեր ոլորտներում համագործակցության հիմքերի ամրապնդման ուղղությամբ։ Կառավարության այսօրվա նիստի մեկնարկին վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը նախ հայտարարել է. Իրենց ուժը արտահերթ խորհրդանական ընտրություններին ստացել է Հայաստանի և Արցախի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու մանդատ և այն ստացել է Հայաստանի քաղաքացիներից։ Ինչ է ենթադրում այդ մանդատը։ Այդ մանդատը ենթադրում է մեր երկրի շուրջ բարենպաստ միջավայրի ձևավորում, տարածաշրջանային կոմունիկացիաների բացում, տարածաշրջանային կայունության ու տևական խաղաղության հաստատում։ Խորհրդանական արտահերթ ընտրություններից հետո, սակայն, տեղի ունեցավ և տեղի է ունենում այն, ինչ մենք կանխատեսում էինք, ասելով, որ մեծ է հավանականությունը, որ Ադրբեջանը ի հեճուկս միջազգային ասպարեզներում արվող խաղաղասիրական հայտարարությունների ամեն ինչ անելու է խաղաղությունը տարածաշրջանում խոչընդոտելու համար, և սա անելու է մի մարտավարությամբ, որը նույնպես կանխատեսելի է, ցույց տալով, թե Հայաստանը կամ Արցախը իբր դեմ են խաղաղությանը, դեմ են սահմանազատման և սահմանագծման գործընթացներին, և այս ֆոնին ագրեսիվ քաղաքականություն կառուցելու կեղծ հիմնավորումները ստեղծելու, ինչի դրսևորումները մենք տեսնում ենք նաև վերջին օրերին, բայց դա տեսել ենք նաև վերջին ամիսներին։ Փաշինյանի խոսքով Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի փոխվարչապետների մակարդակով գործող աշխատանքային խումբը բավականին կառուցողական ու արդյունավետ աշխատանք է իրականացնում տարածաշրջանային կոմունիկացիաների բացման վերաբերյալ, ու Ադրբեջանի անհասկանալի հայտարարությունները, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին, որևէ կապ չունեն աշխատանքային խմբի կատարած աշխատանքի և հունվարի 11-ի Մոսկվայի Եռակողմ հայտարարության բովանդակության հետ։ Ադրբեջանը միջանցքի մասին հայտարարություններ անում է Եռակողմ աշխատանքային խմբի գործունեությունը խաթարելու և տարածաշրջանային կոմունիկացիաների բացում թույլ չտալու համար։ Ինչու՞, որովհետև Ադրբեջանի նպատակն է շարունակել Հայաստանի շրջափակման շուրջ 30-ամյա գործընթացը քաղաքականությունը։ Բայց մենք առանց սեթևեթելու շարունակելու ենք աշխատանքը Եռակողմ աշխատանքային խմբում, Հայաստանի շրջափակումը ճեղքելու ուղղությամբ և ռուսաստանցի մեր գործընկերների, միջազգային մեր գործընկերների աջակցությամբ հասնելու ենք տարածաշրջանային կոմունիկացիաների բացմանը, այսինքն Հայաստանի Հանրապետության ապաշրջափակմանը։ Փաշինյանը պաշտոնապես հայտարարել է. Հայաստանը պատրաստ է Ղարաբաղյան խաղաղ կարգավորման գործընթացի վերսկսմանը։ Հստակ է, որ մենք նախանձախնդիր հետապնդելու ենք Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրականացմանը, ասել է Փաշինյանը։ Վարչապետի պաշտոնակատարի խոսքով Հայաստանը բոլոր հնարավոր և անհնար միջոցներով պաշտպանելու է իր ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը ներառյալ հայ-ռուսական միացյալ զորախմբի ու ՀԱՊԿ-ի մեխանիզմների գործարկմամբ։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի գլխավորած պատվիրակությունը կժամանի Հայաստան։ Կառավարության կայքից տեղեկանում ենք, Միշելի գլխավորած պատվիրակությունը Հայաստանում կլինի հուլիսի 16-ից 17-ը։ Ֆրանսիայի արտգործնախարար Ժան-Իվ Լե Դրյանը հուլիսի 13-ից 14-ը Վաշինգտոն կատարած այցի ընթացքում տեղի ունեցած հանդիպումներում քննարկել է նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման առնչվող հարցեր։ Այս մասին տեղեկանում ենք Ֆրանսիայի արտգործնախարարության պաշտոնական կայքից։ Ես խոսել եմ մեր համատեղ գործողությունների մասին որպես ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահներ, օգնելու հասնել կայուն խաղաղության Հայաստանի և Ադրբեջանի միջև, ասել է Ժան-Իվ Լե Դրյանը ամերիկացի գործընկերների հետ հանդիպումներից հետո արված ամփոփ
Մարկովիչ հայտարարությունում։ Նշենք, որ Միացյալ Նահանգների այցի ընթացքում Ֆրանսիայի արտգործնախարարը մասնավորապես հանդիպել է ամերիկացի իր գործընկերոջը Էնթոնի Բլինքենին, Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեք Սալիվանին, Սենատի մի քանի ներկայացուցիչների։ Խորհրդարան այսօր վերջին անգամ արտահերթ նիստեգում արել օրակարգային հարցեր, կային պետք է հասցնեին ընդունել պատգամավորները։ Այդպես էլ արել են։ Խորհրդարան առաջին ընթերցմամբ ընդունել ԱԽՄԿ հարուստ նախագիծը պատգամավորի ծախսը 50,000-ից 250,000 դրամ դարձնելու մասին։ Օրեզրական նախաձեռնությունը հեղինակել են Իմքալից Վիկտոր Ենգիբարյանն ու Նիկոլայ Բաղդասարյանը։ Օրակարգում ներառված բոլոր նախագծերի քվեարկությունը եղել է առանց ընդդիմության մասնակցության։ Նախագծին դեմ են արտահայտվել Արման Բաբաջանյանը, Սոֆիա Հովսեփյանը։ Այս օրեզրական փոփոխությունը միտված է ուժեղացնելու պատգամավորի ինստիտուտը, հայտարարել է Վիկտոր Ենգիբարյանը։ Խորհրդարան առաջին ընթերցմամբ ընդունել է կառավարության ներկայացրած օրենքի նախագիծ, որով առաջարկում է արտահանման լիցենզիոն տուրք կիրառել պղնձի և մոլիբդենի խտանյութերի և որոշ հարակից ապրանքների նկատմամբ։ Հայաստանում գողության նոր տեսակ է հայտնվել, որը շուտով անիմաստ կդառնա։ Գործադիր ինստիտուտում ասել է վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը, գողանում են ավտոմեքենաների պետհամարանիշները և սեփականատերերի դրամ շորթելով վերադարձնում։ Փաշինյանը հիշեցրել է, որ վերջին շրջանում նման գողություններով զբաղվող մի քանի խմբեր բացահայտվել և ձերբակալվել են, բայց դրանցով հարցը չի լուծվել։ Նա նշել է, որ հարցը վերջնական լուծելու կամ այդ հանցատեսակն անիմաստ դարձնելու համար կառավարությունը որոշել է հարցին օրեզդրական կարգավորում տալ։ Եթե գործող օրեզդրության համաձայն ավտոմեքենայի պետ համարանիշի գողության դեպքում սեփականատիրոջը կրկնօրինակի տրամադրում չէր նախատեսվում, ապա նոր կարգավորման ոստիկանություն առաջարկում է յուրաքանչյուր անգամ այն փոխարինել նորով համարանիշի անկյունում, նշելով դրա հերթական համարը, թե որևէ անգամ է տրվել տվյալ համարանիշը։ Փաշինյանի խոսքով այդ պարագային ոչ թե քաղաքացին ստիպված կլինի համարանիշի համար մեծ փրկագին վճարել, այլ ուղղակի պետական տուրքով կստանա համարանիշի կրկնօրինակը։ Առողջապահության նախարարի պաշտոնակատար Անահիտ Ավանեսյանը լրագրողների հետ ճեպազրույցում անդրադարձել է COVID-19-ի դեմ Հայաստանում օտարերկրացիների պատվաստման թեմային։ Ավանեսյանի խոսքով կորոնավիրուսի դեմ պատվաստումները մեր երկրում օտարերկրացիների համար հասանելի դարձնելը մարդասիրական և հակահամաճարակային նպատակով է։ Լրագրողները հետաքրքրվել են, թե արդյոք հնարավոր է, որ այսուհետ վճարովի հիմունքներով լինի օտարերկրացիների պատվաստումը։ Նախարարի պաշտոնակատարը պատասխանել է. Տեսնելով, որ պատվաստման այսպիսի մեծ հետաքրքրություն առաջացել, կառավարությունը նժարի վրա պետք է դնի մի փոքր վճարը պատվաստման դիմաց և այն, որ օտարերկրյա քաղաքացիները գալիս են Հայաստան, ճանաչում են Հայաստանը, ծախսում են գումարներ և Հայաստանի վարկանիշն այս ընթացքում ինչպես է բարձրանում։ Նախարարի պաշտոնակատարը հույս է հայտնել, որ խելամիտ որոշում կկայացվի և արդյունքը բոլորին հայտնի կլինի։ Իհարկե, եթե հետագայում հոսքերն այնպես մեծանան, որ իսկապես չկարողանան կառավարել, ասել է Ավանեսյանը։ Բարձագույն դատական խորհրդում այսօր տեղի ունեցել Երևանի ընդհանուր իրավասության դատանի դատավոր Դավիթ Գրիգորյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու մասին արդարադատության նախարարության կողմից ներկայացված միջնորդության քննարկումը։ Դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու համար դիմող կողմը հիմք է ընդունել կայքերից մեկում հրապարակված հարցազրույցը դատավոր Դավիթ Գրիգորյանի հետ, որտեղ նա խոսել էր սահմանդրական դատանի կողմից ենթադրյալ սահմանդրական կարգի տապալման քրեական օրենսգրքի 300.1 հոդվածը համանադրությանը հակասող ճանաչելու որոշման մասին։ Դավիթ Գրիգորյանը հիշեցնենք, եղել է Ռոբերտ Քոչյանի և մյուսների գործը քննող դատավորը։ Միջնորդությունը մեկ ժամից ավելի քնելուց հետո ԲԴԽ-ն հեռացել է խորհրդակցական սենյակ որոշում կայացնելու։ Վերաքնիչ քրեական դատարանում այսօր շարունակվել է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի նրա նախկին ենթականների նկատմամբ քրեական օրենսգրքի 300.1 հոդվածով դադարեցնելու մասին որոշման դեմ բողոքների գործով դատական նիստը։ Վերաքնիչ դատարանը, լսելով կողմերին, հեռացել է խորհրդակցական սենյակ որոշում կայացնելու։ Գորիսի համայնքապետ Արուշ Արուշանյանին այսօր մեղադրանք առաջադրվել նրան կալանավորելու միջնորդությունը ներկայացվել Երևանի ընդհանուր իրավասության դատարան, հայտնում է հատուկ քնչական ծառայությունը։ Հաղորդագրության համաձայն ՀԿՑ-ում քնվող քրեական գործի նախաքնությամբ պարզվել է, որ Սյունիքի մարզի Գորիս համայնքի ղեկավար Հայաստան Դաշինքի ընտրական ցուցակի 32-րդ համար զբաղեցնող Արուշանյանը հիշյալ Դաշինքի օգտին առավելագույն քվեներ ապահովելու և ընտրություններում ցանկալի արդյունք արձանագրելու անձնական և խմբային շահերից ելնելով
պատրաստել է ծանր հանցագործություն, այն է երկու ավելի ընտրողի կաշառք տալը։ Հիշեցնենք, կենտրոնական ընտրական հանձնաժողովը այսօր բավարարել է Գորիսի համայնքի ղեկավարի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու և նրան ազատությունից զրկելուն համաձայնություն տալու դատախազության միջնորդությունները։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի վարչական շենքում խուզարկությունները 3-3 օրեն ավարտվել են, շենքը կապարակնքվել է։ Այս մասին ասել է վերածնվող Հայաստան Կուսակցության մամուլի պատասխանատուն, վերջինս նշել է, որ կա 3 ձերբակալված։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանի հրամանագրով կստեղծվի ցեղասպանության ինստիտուտ։ Նախագահ Էրդողանը նոր հրամանագիր է ստորագրել, որի համաձայն Ստամբուլի համալսարանի ռեկտորի Հովանու ներքո կստեղծվի մարդկության դեմ հանցագործությունների և ցեղասպանության ուսումնասիրության միջազգային ինստիտուտ։ Ավելի վաղ Թուրքիայում արդեն ստեղծվել էր Օսմանյան կայսրության օրոք Թուրքիայի իշխանությունների կողմից հայերի, ասորիների և հույների դեմ իրականացված ցեղասպանության ժխտման քաղաքականության հարցով պետական կառույց։ Կարելի է հստակ արձանագրել, որ Էրդողանի նոր որոշումը Թուրքիայի ժխտողական քաղաքականության ամրապնդման համար հերթական մեխանիզմ է ստեղծում։ Հայաստանում անցած մեկ օրում կորոնավարակի դեպքերի թիվն աճել է 153-ով, հիվանդությունից մահվան 4 դեպք է գրանցվել, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ 3 իրականացվել է 5662 թեստավորում։ Այսպիսով COVID-19-ի տվյալ պահին Հայաստանում բուժվում է 3261 մարդ։